դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Անդրանիկ, շնորհակալ որ համաձայնեցիք հեռավար զրույցի, մենք պարբերաբար զրուցում ենք ամփոփելով կամ խոսելով կարևորագույն իրադարձությունների մասին, որոնք այս փուլում տեղի են ունենում։ Մի քանի հարցերի շուրջ ենք խոսելու, թերևս առաջինը 2 օր փակ էր Գորիս-Կապան միջպետական ճանապարհը, մինչև անգամ ռուս խաղաղապահների բանակցությունները իրենց արդյունքը չէին տալիս, 3 բացվեց, բայց շատերը մի մասը իսկապես ուրախանում էր, բայց շատերը այսպիսի մտահոգություն հայտեցին, իսկ հիմա ինչի դիմաց։ Երեկվա կառավարության նիստը նշանավորվեց նաև նրանով, որ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով Սյունիքում ստեղծված իրավիճակին, հայկական տեղանուններն անվանեց ադրբեջանական այսպես անուններով, շատերը զուգահեռներ են անցկացնում, նույնը անում է նաև Ալիևը եւ խոսում է Սևանի, Վարդենիսի, Երասխի մասին, ինքն էլ իրենց անվանումներն է ներկայացնում։ Հիմա կխնդրեմ այս իրավիճակի հետ կապված ձեր դիտարկումները ներկայացնեք։ Բարև ձեզ Մարիամ, նախ շնորհակալ եմ ինձ հետ կապ հաստատելու համար։ Իհարկե շատ են իրադարձությունները, որոնց պետք է անդրադառնանք անպայման պետք է խոսենք այդ ամենի մասին, որպեսզի մեր հասարակությանը, մեր հայրենակիցներին ուղղակի ասենք, թե ինչ է փաստացի տեղի ունենում, որովհետև ես ուղղակի տեսնում եմ, որ շատերը չեն ընկալում ու չեն հասկանում, թե իրոք ինչ է տեղի ունենում, իսկ տեղի ունենում շատ վտանգավոր իրադարձություններ, եւ որոնք կարող են հասցնել ուղղակի նրան, որ մենք կորցնենք մեր պետությունը։ Այլևս Հայաստանի Հանրապետությունը չի լինի։ Ցավոք սրտի պատմության ընթացքում մեր բազմահազարավոր պատմության ընթացքում այդպիսի բաներ տեղի են ունեցել։ Երբևիցե մենք կորցրել ենք ժամանակավորապես մեր պետությունը։ Իհարկե հետագայում ստացվել է վերականգնել նորից պետությունը, բայց շատ ծանր ու շատ մեծ ջանքերով։ Հիմա արդյոք մենք նորից ուզում ենք, կորցնել պետությունը, որ հետագայում, դարերով գուցե պետություն չունենանք, ստիպված լինենք քոչվորների պես տարբեր երկրներում ապրել եւ ջանքեր ներդրում ենք, որպեսզի վերականգնենք մեր պետությունը։ Թե մենք ամեն ինչ պետք է անենք, որ չկորցնենք մեր պետությունը։ Անդրանիկ, խնդրում եմ, այստեղ կադրը ոնց որ կտրտվում է, չեմ հասկանում ինչն է պատճառը, բայց հիմա նորից կարգավորվեց։ Հիմա երևի մի հատ շարունակիր խոսել, հասկանանք, էլի պայտակ ոնց որ կադրի եւ ձայնի հակասություն է լինում։ Չի բացառում, որ կապի հետ կապված ինձ մոտ կա խնդիրներ, սա վաղուց է եւ երբևիցե կրկնվում է, դրա համար կարող է այդպիսի բան լինի, խնդրում եմ ներողամիտ լինեն մեր ուրեմն հայրենակիցները, ովքեր մեզ դիտում են։ Շատ լավ, շարունակեք, խնդրեմ։ Այսպես, ես կարծում եմ, որ ես այն կարծիքի եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր պետությունը չկորցնենք, որ հետագայում սա չդառնա մեզ համար մեծ խնդիր, որ վերականգնենք մեր պետությունը։ Ինչ վերաբերվում է օրինակ այդ ճանապարհներին, որ փակվել էին ուրեմն թշնամու կողմից, նախ պետք է ասենք, որ այդ ճանապարհները հանձնվել են Նիկոլ Փաշինյանի կողմից ադրբեջանցիներին նոյեմբերի 10-ից հետո բանավոր պայմանավորվածության ուրեմն ընթացքում է դա տեղի ունեցել Ալիևի եւ Փաշինյանի միջեւ դեկտեմբեր ամսից սկսած այդ տարածքները սկսել են հանձնել ոչ միայն ճանապարհները ռազմավարական, այլ նաեւ դիրքերը ուղղակի հանձնվել են։ Հիմա տեսեք թե ինչ է տեղի ունենում։ Առաջին հերթին Ադրբեջանը փակելով այս ճանապարհը, որը միջպետական ճանապարհ է եւ կապում է ոչ միայն Երևանը հարավի հետ, Սյունիքի մարզի հետ, այլ նաեւ Հայաստանը Իրանի հետ է կապում այդ ճանապարհը։ Եվ դա փակելով Ադրբեջանը մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը հյուսիս-հարավ, գիտեք, որ այդպիսի պրոյեկտ կա տնտեսական, որը Հնդկաստանից եւ Իրանից, Հայաստանով եւ Վրաստանով հետագայում Սև ծովով պետք է հասնի մինչև Արևելյան Եվրոպա։ Հայաստանը մի մաս է ուրեմն լինելու այդ պրոյեկտում, բայց տեսեք Ադրբեջանը հիմա ցույց է տալիս, որ այդ պրոյեկտը եւ Հայաստանի ներգրավումը այդ պրոյեկտի մեջ շատ վտանգավոր է, որովհետեւ յուրաքանչյուր օր, երբ որ Ադրբեջանը ուրեմն նպատակահարմար գտնի, կարող է ուղղակի փակել ճանապարհը եւ մեծ խնդիր առաջացնել Իրանի եւ Հնդկաստանի համար։ Դրա համար այս պահին զուգահեռ փակելով ճանապարհը Ադրբեջանը արդեն 1 տարի է կառուցում է շատ մեծ ուրեմն ճանապարհ, ավտոճանապարհ, որը անցնելու է ուրեմն Արցախի տարածքներով, որոնք այս պահին գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ եւ օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Խոսքը գնում է ուրեմն Մռավ լեռը, այդտեղ թունելներ են կառուցում հիմա ադրբեջանցիները,
հետագայում այդ ճանապարհը քարվաճարով իջնում է դեպի Բերձոր, Բերձորից իջնում է Հուբատլու, Հուբատլուից Զանգիլան, Զանգիլայից իրանական սահման, Խուդաֆերին մոստ։ Տեսեք ինչ է, այդ ճանապարհը կառուցելով զուգահեռ հա այդ հյուսիս-հարավը, որը Հայաստանը ունի, հա, Մեղրիից դեպի Երևանը ու Վրաստանի սահման։ Ադրբեջանը ցույց է տալիս, որ մենք էլ ունենք հյուսիս-հարավ ճանապարհ եւ ոչ թե օգտագործեք հայկական ճանապարհը, որը շատ վտանգավոր է, օգտագործեք ադրբեջանական ճանապարհը։ Եվ դրանով Հայաստանը ուղղակի դուրս է մնալու հյուսիս-հարավ, ուրեմն տնտեսական այդ պրոյեկտից, ուղղակի դուրս է մնալու եւ Ադրբեջանն է ներգրավել այդ պրոյեկտի մեջ։ Սա առաջի վտանգն է։ Երկրորդը, Ադրբեջանը փակելով ուրեմն ռազմավարական շատ կարևոր ուրեմն նշանակություն ունեցող ճանապարհը մեզ համար Հայաստանից պարտադրում է ուրեմն այս թշնամական ռեժիմից Նիկոլ Փաշինյանի, որպեսզի հայկական կողմը ապահովի եւ տրամադրի ճանապարհ, ավտոճանապարհ, որը Ադրբեջանի արևմտյան տարածքները միավորելու է միմյանց, ուրեմն Նախիջևանի հետ միավորելու է միմյանց Հայաստանի տարածքով։ Այդ ճանապարհը անցնելու է նույնպես ուրեմն Արցախի օկուպացված տարածքներով Ադրբեջանի կողմից Բերձոր, Գորիս, Սիսիան, Սիսիանից դեպի Նախիջևան եւ Թուրքիա։ Եվ Ադրբեջանը պարտադրում է ըստ որոշ տեղեկատվությունների, որպեսզի այդ ճանապարհը մինչև տարվա վերջ արդեն հայկական կողմը տրամադրի ադրբեջանցիներին։ Եվ երրորդը, թե ինչու Ադրբեջանը բացեց այդ ճանապարհը, ես չեմ բացառում, որ Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ բանավոր ուրեմն խոստում տվեց, որ ճանապարհը կտրամադրի ադրբեջանցիներին մինչև տարվա վերջ, եւ երկրորդը տեսեք, ինչպես դուք նշեցիք, Նիկոլ Փաշինյանը օգտագործեց թուրքական անունները, մեր հայկական ուրեմն բնակավայրերի, բայց թուրքական անունները, այն նույն անունները, որը ուրեմն Իլհամ Ալիևը երբ որ ժամանել էր Քարվաճար, այնտեղ ինքը ասում էր, որ հայկական կողմը այսուհետ պարտավոր է օգտագործել միայն թուրքական անունները։ Բոլոր տեղերի, տոպոնիմների, գետեր լինեն, լճեր լինեն, գյուղեր լինեն, քաղաքներ լինեն, միայն թուրքական անունները։ Եւ դրանից հետո Նիկոլ Փաշինյանը օգտագործում է թուրքական անունները եւ ճանապարհը բացվում է։ Նախ ես պետք է ասեմ, որ ինձ համար դա անընդունելի է եւ խայտարակություն է ուղղակի եւ այդ Էյվազլի էր, մեկ էլ են Չայխանը ուրեմն Նիկոլ Փաշինյանի կինն է, իսկ Էյվազլին հենց Նիկոլ Փաշինյանն է։ Այսուհետ իրանք են լինելու այդ անուններով։ Դրա համար տեսեք, սա արդեն դավաճանական ռեժիմ չի, շատ թշնամական ռեժիմ է, օր առաջ մենք պետք է ուղղակի վռնդենք այս ռեժիմը իշխանությունից, որպեսզի իրենք չկործանեն մեր պետությունը։ Եվ այս ամենին զուգահեռ մենք տեսանք, թե ինչ էր տեղի ունենում ազգային ժողովում, շատերի որակմամբ, շատերի տարկմամբ, դա պարզապես մի ներկայացում էր, որին ցավով նաև մասնակցեց ընդդիմությունը կամ ընկավ այդ, կուլ տվեց այդ խայծը, դրանով փորձում էին ամենակարևոր եւ ամենավտանգավոր հարցերից ուշադրությունը շեղել, ինչ որ մի պահի դա հաջողվեց եւ մենք տեսանք այն ինչ տեղի ունեցավ ընդհանուր այդ ճանապարհների փակ լինելը եւ դրա արդյունքները, ինչ արդեն դուք ձեր խոսքում նշեցիք, նոյեմբերի 9-ի չարաբաստիկ հայտարարության ստորագրումով այդ գյուղերը, այդ տարածքները հանձնվել են թշնամուն։ Ինչպես է գնահատում ազգային ժողովում իրավիճակը, ծեծկրտուկը, շշանետումներ էին գեներալի, մարտական գեներալի ուղղությամբ, այսպես վիրավորանք, ծեծկրտուկ, հայոյանքներ, խնդրեմ։ Դուք շատ ճիշտ նշեցիք, երբ որ ասեցիք, որ սա ուղղակի այդ շոուներ են կազմակերպված, որը ցավոք սրտի ներգրավել են այդ շոուների նաև ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները։ Այո, դա ուրեմն ուղղակի կրկես է, որը կազմակերպվել է ներկայիս այս դավաճանական, թշնամական ռեժիմի կողմից եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի հրահանգով են այդ պրովոկացիաները տեղի ունենում եւ նպատակն է միայն այն, որ շեղել ընդդիմադիր ուժերին եւ շեղել հասարակության ուշադրությունը այն կարևորագույն հարցերից, որոնք այսօր առկա են ոչ միայն Հայաստանում, հենց նաեւ Արցախում եւ ընդհանրապես տարածաշրջանում։ Տեսեք, բացի նրանից, որ այդ կառավարական հա ինչ-որ նոր ծրագիր ընդունվեց իշխանության կողմից, ես ասեմ, որ սա այդ ծրագիրը ընդհանրապես չի բխում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության պետական շահերից, նախ եւ առաջ այդ ծրագրի մեջ որևէ տեղ չի նշված Արցախի Հանրապետություն բառակապակցությունը։
Իսկ դա նշանակում է, որ ծրագիրը գրվել է եւ մշակվել է ոչ թե Հայաստանում, այլ Անկարայում կամ Բաքվում։ Հիմա դա հետագայում մենք անպայման կպարզենք որտեղ կոնկրետ։ Կարծում եմ հենց Անկարայում էլ մշակվել է, որովհետեւ մինչ օրս պահպանվում է այդ կապը Նիկոլ Փաշինյանի եւ ուրեմն Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների միջեւ։ Տեսեք, այդ կրկեսը, որ կազմակերպվում է այսօր պարլամենտում, ազգային ժողովում, ուրեմն միայն վնաս է հասցնում մեր պետությանը եւ հասարակությանը, որովհետեւ ոչ միայն շեղում է ուշադրությունը այն կարևորագույն հարցերից, այլ նաեւ ուղղակի շոուով ապահովում է մեր հասարակությունը։ Գիտեք, չէ, այդ հայտնի ուրեմն ասացվածքը, որպեսզի ուշադրությունը շեղես հասարակության, ընդհանրապես պետք է իրենց ապահովել շոուներով եւ հացով։ Փառք Աստծո, հացի հետ կապված այս պահին մենք խնդիր չունենք, Հայաստանում սով չի եւ պետք է շոուներն էլ կազմակերպվում են ազգային ժողովում եւ դրանով շատ ավելի մեծ նաեւ վնաս են հասցնում մեր ուրեմն ազգին, որովհետեւ ցույց են տալի, տեսեք, սա ձեր ազգն է, սա էլ ձեր ազգային ժողովն է, որտեղ միայն կրկես է տեղի ունենում, այլ ոչ թե մշակվում են եւ ընդունվում են պետական շահերի ինչ որ ծրագրեր։ Երկրորդը, տեսեք, ես խոսեցի նաեւ ուրեմն արտաքին վտանգների մասին։ Հիմա տեսեք, Աֆղանստան, կարծես թե հերու ինչ որ պետություն, որը Հայաստանի հետ որևէ կապ չունի, բայց վերջերս, երբ որ Թալիբանը իշխանություն հաստատեց Աֆղանստանում, իսկ մենք տեղյակ ենք, որ Թալիբանի հետ ուրեմն թշնամի են տերորիստական, ահաբեկչական տարբեր կազմակերպություններ, օրինակ Ալ-Քայդան, օրինակ Իսլամական պետության անդամները, օրինակ Արևելյան Թուրքեստան, թուրքական, պանթուրքական կազմակերպության անդամները, եւ իրենք այսօր ստիպված են ուղղակի փախչել Աֆղանստանից։ Եվ ուր են փախչում, ինչպես եք դուք կարծում, փախչում են նաեւ ուրեմն Ադրբեջան, որտեղից տեղափոխվում են դեպի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահման։ Խոսքը գնում է ուրեմն սովետական ժամանակ կար այդպիսի ուրեմն Կարմիր Քուրդիստան ուրեմն տարածք, որը Արցախի եւ Հայաստանի միջև էր գտնվում, այս Քարվաճարի շրջանում, Լաչինի շրջանում, Բերձորի եւս պատմական հայկական հողեր են, բայց այդտեղ ուրեմն քրդերն են հայտնվել, իհարկե ադրբեջանցիների օգնությամբ, որպեսզի այդ կապը Հայաստանի եւ Արցախի միջև կտրեին։ Հիմա քրդերը այնտեղ չկան, հիմա այդ տարածքում ոչ մեկ չկա, որովհետեւ պատերազմից հետո նաեւ հայերը ստիպված եղան լքել այդ տարածքը, տարածքները հանձնվեցին Նիկոլ Փաշինյանի կողմից թշնամուն եւ թշնամին այսօր աֆղանցիներին, այդ ուրեմն Ալ-Քայդայի անդամներին, տարբեր տեսակի տերորիստական ուրեմն կազմակերպությունների անդամներին բերում է ուրեմն Ադրբեջան, Աֆղանստանից եւ տեղափոխում է այդ տարածքներ, որ հետագայում դա կարծում ենք բոլորիս է հայտնի ինչ վտանգներ է ներկայացնելու Հայաստանին եւ Արցախին։ Դուք մեր նախորդ զրույցում բավականին այսպես բարգացած, ինչ որտեղ ունից դուրս եկած հայտարարություններ արեցիք, որ իհարկե անընդհատ վերջին շրջանում դուք պնդում եք եւ մշտապես եկավ էր շուտ պնդում, որ փողոցով եկած իշխանությանը պետք է ճանապարհել միայն փողոցով։ Երեք էլ նորից կոշտ գրառում էիք արել, նախնական զրույցում ասացիք, ձեզ պարզապես մի կերպ եք զսպում, որպեսզի որևէ գծեր չհատեք, չնայած կարծես այլևս մեզ մոտ ամեն ինչն է հատված։ Պետք է արդյոք հիմա լինի հանրային այսպես մեծ համախմբում եւ ի վերջո ինչ պետք է անի խորհրդարանական ընդդիմությունը, պետք է շարունակի այս պայքարը, որովհետեւ բայց ինչ որտեղ տեսնում ենք նաեւ որ իշխանության սանձարձակ վերաբերմունքը իրենք մարդու հետագծի հետ կապված որևէ անելիք չունեն, իրենց համար բոլորը հավասար են, նրանք հարվածում են, քացով են խփում ներողություն արտահայտության համար, բայց դա այն է, ինչ մենք տեսել ենք, շիշ են նետում միմյանց ուղղությամբ, հայոյում են, վերջին հայոյանքներն են տալիս, թե պետք է հանրային ընդվզում լինի, այսպես մանդատներն էլ թողնեն, ստեղծելով խորհրդարանական ճգնաժամ եւ դուրս գան փողոց։ Ես կարծում եմ, որ դա որևէ օգուտ չի բերում, այդ շիշ ուրեմն միմյանց հարվածելով, շշերով, հայոյելով, այդ սա հեչ, ոչ մի օգուտ չի բերում։ Դավաճանները, թշնամիները իրենց անելիքը շարունակում են անել։ Սա է փաստը, պետք է փաստերով խոսանք։ Իրենք շարունակում են անել, որովհետև իրենք մեծամասնություն են կազմում ազգային ժողովում։
Սա է փաստը։ Եվ դրա մասին ենք մենք ուրեմն բարձրացնում, երբ որ ասում ենք պետք չի վերցնել մանդատները, պետք չի գնալ ազգային ժողով։ Իսկ միջև այդ ասում ենք, որ պետք չի գնալ ընտրություններ դավաճանների հետ, որովհետև դավաճանը Թշնամի Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անելու է, որպեսզի վերընտրվի, որովհետև դա կյանքու իր համար կյանքի կռիվ է ուղղակի։ Եթե ինքը կորցրեց իշխանությունը, ինքը լավագույն դեպքում ստիպված է լինելու առնետի պես փախչել Հայաստանից։ Լավագույն դեպքում։ Իսկ վատագույն դեպքում շատ ավելի մեծ վնասներ են իրեն հասցնելու եւ ոչ միայն իրեն, այլ նաեւ իր դիմակիցներին եւ իր ընտանիքի ներկայացուցիչներին։ Բայց անդիմությունը այնուամենայնիվ գնաց ընտրությունների, ընտրեց այդ սահմանադրական ճանապարհը, որը ես կարծում եմ այս պարագայում շատ սխալ էր եւ սխալ է հիմա շարունակել այդ սահմանադրական ճանապարհը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը օրենքը խախտելով է եկել իշխանությանը։ Նա մեծ ճնշում է ուրեմն իրականացրել, որպեսզի իրեն հանձնեն իշխանությունը։ Հիմա ինչպես կարող է մի մարդու հետ, ով օրենքը խախտելով հասել իշխանությանը, խոսել օրենքի լեզվով։ Ինչպես։ Դա ուղղակի անընդունելի է եւ անհասկանալի է, ոչ մի տրամաբանություն չկա դրա մեջ։ Դրա համար անպայման, ինչպես ուրեմն փողոցով եկել է Նիկոլ Փաշինյանը, այնպես էլ փողոցով պետքա իրանց շպրտեն ուղղակի, ուրեմն վրընդեն իշխանությունից եւ պատժեն այնպես, որ հետագայում որևէ մեկը ցանկություն անգամ չունենա փողոցով գալ իշխանությանը։ Սա պետք է լինի։ Եթե մենք պետություն ենք, եթե մենք ազգ ենք, այս ճանապարհը պետք է մենք ընտրենք։ Այլապես մենք կորցնում ենք մեր պետությունը։ Այս պահին ընդդիմադիր ուրեմն պարլամենտական ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները եւ ոչ միայն իրենք, այլ նաեւ արտախորհրդանական ուրեմն ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները, ռեալ ընդդիմադիր, որովհետեւ կան ընդդիմադիր, ովքեր ծառայում են դավաճաններին, իրենց հետ բոլորը պետք է միավորվեն եւ ուրեմն նոր շարժման մասին բարձրաձայնեն, որպեսզի այն հասարակության այն ուրեմն մասան, ով պատրաստ է, ով հայրենասեր է եւ պատրաստ է հանուն պետությանը պայքարել միջև վերջ, իսկ այդ վերջը հաղթանակ է, գնան ու հաղթեն, գնան եւ ուրեմն այս դավաճաններին վրընդեն իշխանությունից։ Սա է միան ելքը, այլ ելք չկա, ես կարծում եմ, կա նաեւ այլ ելք, դա պետությունը կորցնելն է։ Ես չեմ ցանկանում կորցնել պետությունը եւ հետագայում իմ որդիներին, իմ թոռներին, ինչպեսի ես պետք է նայեմ։ Պետք է ինձ հարց տան, ինչպես դու կորցրեցիք պետությունը, ես էլ պետք է ասեմ, դե գիտես, ընտրեցինք սահմանադրական ճանապարհը եւ այդպես կորցրեցինք մեր պետությունը։ Գիտեք, ես մեկ անգամ սրա մասին խոսել եմ, եւս մեկ անգամ հիշացնեմ։ Ուրեմն Զորավար Անդրանիկը, Գարեգին Նժդեն, ինչպես են իրենք փրկել Սյունիքը, Զանգեզուրը, ինչի շնորհիվ, զենքը ձեռքին են փրկել։ Եթե իրենք էլ շարունակեն, հայ, սահմանադրական ճանապարհով գնային, մենք կորցնելու էինք Սյունիքը, այնպես ինչպես այդ ընթացքում կորցրեցինք Արցախն ու Նախիջևանը, որովհետև Արցախն ու Նախիջևանի հարցում մենք ընտրեցինք սահմանադրական ճանապարհ, իսկ Սյունիքի պարագայում մենք ընտրեցինք զենքը եւ պայքարեցինք մինչեւ հաղթանակ, եւ այսօր իրենք շնորհիվ մենք ունենք Սյունիքը։ Բայց մենք տեսնում ենք նաև բոլոր այն մարդկանց, ովքեր զենքով պահում էին Սյունիքը, իրենք կալանավորել են, լիկվիդացրել են, խոսքը Սյունիքի համայնքապետերերի մասին է։ Եվ դա շարունակվելու է, որովհետև իրենք իշխանությունները, թշնամական ռեժիմը, ուրեմն Էրդողանի եւ Ալիևի ուրեմն խորհրդով ամեն ինչ անելու են, որ կոտրեն հայ ազգի ոգին, կոտրեն հայ ազգի ողնաշարը, իսկ դա հենց այդ ռեպրեսիաներն են։ Նույն ինձ, հա, արդեն 1 տարի է Հայաստանից աքսորել են, բայց ես իմ պայքարը շարունակելու եմ։ Ոչ մեկ չի կարող ինձ լրացնել, ես իմ պայքարը շարունակել եմ, եւ ես վստահ եմ, որ իմ նմանները դեռ կան եւ շատ են, եւ մենք պետքա միավորվենք եւ այս թշնամիներին ուղղակի վրընդենք մեր հայրենիքից։ Շնորհակալություն Անդրանիկ, սպասենք դեպքերի զարգացմանը, դրանք բավականին արագ են ընթանում։ Սպասենք, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։